Մանկության երազանք դառնալ ու թաչու տեզիրագնաց, այդպես էլ անկատար մնաց։ Կյանքը նրան այլ ուղիներով տարավ։ Փորձարել եմ գնալ այդ ուղությամբ, երբ զորակոչում էին բանակ, մտածում էի գնալ ռազմական ուսումնարան, սակայն ընտանիքի միակ առուզավակը լինելու հանգամանքը ետ պահեց պատասխանատվությունը ծնողներիս առջև, գնալ Հայաստանում, շարունակել ձգտել բժշկի կոչմանը։ Ուսանողական տարիները համընկան Արցախյան պատերազմի հետ, որպես կամավոր նա մեկնեց ռազմաճակատ։ Իմ համազգեստը, իմ կրակած փամփուշտները, առաջին ուսապարկ, ամբողջ ռազմական այդ հագուստը և կապի միջոցները ձեռքի բերել իմ խնայողությունների հաշվին։ Մարտական առաջադրանքի մեկնելիս գիտեր, որ վիրավորվելու է ոտքից, բայց դա ետ չպահեց նրան։ Տղաներից Հովանեսը զոհվեց, ես ու Միքայելը վիրավորվեցինք, երկուսիս ոտքերը անդամահատվեց։ Յուրաքանչյուրին թվում է, թե ինքը կվախենա, երբ այդ պահը գա։ Բայց երբ այդ պահը եկավ, վախենալու չէր բոլորը։ Բժշկի մասնագիտությունը փոխարինեց մարդու իրավունքների պաշտպանությամբ, երբ անհրաժեշտություն առաջացավ պաշտպանելու սեփական իրավունքները։ Այսօր միասին կքայլենք Արտակ Զեյնալյանի կյանքի ուղիներով։ Դիտեք շաբաթ 22:30-ին Շնթ եթերում։ Պիտի դիմանանք և աշխատենք, շատ պիտի աշխատենք, պիտի մտածենք, պիտի հնարենք և հաղթելու ենք։